կլինի շարժումը։ Հաջորդ վարժության ժամանակ ոտքերը գրկենք եւ գլորվենք մի կողմից մյուսը, թեթև ճոճ տազի ներքևի հատվածում, կարծես երեխաների պես, նորածին երեխաների նման թեթև գլոր մի կողմից մյուսը, նույնիսկ կարող եք լավ թեքվել, ոտքերը մոտեցնել հատակի ուղղությամբ, կատարեք մի քանի անգամ։ Եվ հանգիստ թողեք շարժումը։ Հաջորդ վարժության համար նորից ոտքերը դնում ենք հատակի և կատարելու ենք շրջանաձև շարժումներ տազով։ Կարող եք պատկերացնել, որ տազի հետևի հատվածով շրջան եք նկարում։ Շրջանը սկսեք աջ կողմից, դեպի վեր, ձախ, դեպի պոչուկ, աջ կողմը տազի, նորից դեպի վեր, ձախ կողմը և պոչուկ և փոխեք ուղղությունը։ Այս վարժությունը իրականում շատ նման է նրան, որ կարող եք պատկերացնել ափսեն, երբ որ ընկնում է հատակին կամ կլոր ինչ-որ առարկա և ինքը կարծես սկսում է պտտվել հատակի վրա, այդ նույն զգացողությունը ունենալու դեպքում կարող եք հանգիստ կատարել։ Ոտքերը հիմա հավաքեք դեպի կրծքավանդակ և ծնկներով սկսեք նկարել շրջաններ դեպի դուրս, երկու ծունկը նկարում են շրջաններ, դեպի երկու, եթե սենյակում եք պատերի ուղղությամբ, բացվելով և հետո փոխեք ուղղությունը, դեպի ներս դուրս մի քանի անգամ նկարեք, կոնքը